Ողջում եմ մեր բոլոր ռադիո լսողներին, այս պահին մենք անցկացնում ենք դեպատ պատգամավորության տեխնատունների հետ միասին, սակայն ցավոք սրտի պետք է նշեմ, որ դեպատին մասնակցում է ընդամենը մեկ պատգամավոր, մենք հրավիրել ենք բոլոր պատգամավորության տեխնատուներին, սակայն նրանք մերժեցին մեր հրավերը և չցանկացան մասնակցել դեպատին ինչ-ինչ պատճառներով, բայց պետք է նշեմ, որ բոլոր քաղաքակիրթ երկրներում, բոլոր հեռուստաընկերություններում և բոլոր ռադիոկայաններում ընթանում են այս դեպատները, զուտ նրա համար, որպեսզի բնակիչները և առհասարակ ընտրողները էլ ավելի ծանոթ լինեն տեխնատուներին, նրանց երկխոսությանը, բայց ունենք այսօր այսպիսի պատկեր, և միայն մեկ պատգամավոր է մասնակցում դեպատին, ազգային շարժում կուսակցության ախալքալակ միոցմինդայի պատգամավորության տեխնատուն Մելիք Ռայսյանը, բարև ձեզ, պարոն Ռայսյան. Բարև ձեզ. Նախ խորին շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որ մասնակցեցիք մեր այս հարցազրույցին, դեպատին, ցավոք սրտի ձեր մյուս գործընկերները չմասնակցեցին։ Ունեք ինչ-որ հատուկ ուղերձ նախ սկզբից, որից հետո անմիջապես կանցնեմ։ Ես ունեմ ուղերձ մեր ժողովրդի ճաղկե բնակչությանը, այս դժվարին օրերի ներդրումն է, ոչ որ ցեղերը հարձակվել են մեր հայության Արցախի վրա, բանտուրկիզմ արդեն Էրդողանի գլխավորության չի էր թաքցնում, իմ ծրագիրներ ունի, թե Հայաստանի, թե Արցախի, թե ընդհանրապես հայության համար, ու ես կուզենայի, որ մեր ժողովուրդը ցամցի ճավախի դուկանալու բնակությունը իմանա, որ մենք ամենախոցելի մասն ենք Վրաստանի, քանոր հայությունն է, քիչ պրովոկացիաներ լսելու ենթարկվել, քանի որ այդ հատուկ ծառայությունները, որը կարգավորում են իրենց սպոնսորների նպատակները, այսինքն թուրք ադրբեջանական ալյանսի հատուկ նշանակության հիմա պրոպագանդային տանում ճավախում, որ հայ վրացական անպայման բախումի պատճառ լինի, որ մեր դարավոր բարեկամությունը վրաց ժողովրդի հետ խախտվի իրանց նեղ նպատակների համար, իսկ դրա համար հորդորում եմ, ես կաշխատել բոլոր հարցերին, եթե հարցերին պատասխանեմ, բայց ես միանգամայն ուզում եմ զգուշացնել, որ իրոք շատ վատ ինֆորմացիոն կրիվա այդ սայթերով, ֆեյքերով, իրանց ամեն ինչով քանոր կենալով, այդ ամենավատը, որ կարող է սպասել մեր Վրաստանի ամբողջականության հարցերին, այսինքն հայ վրացական ճավախքում սիտուացիան շատ կենալով վատանում է, դրա համար մենք պիտի հստակ, առաջինը շատ ծանր գնահատենք եղած իրավիճակը, միայն մեր քայլերը օգնենք այս Արցախի մեր հայության Հայաստանի իրավիճակից դուրս գալու, նույն ժամանակ պիտի չվենասենք հայ վրացական հարաբերությունը։ Շնորհակալություն, պարոն Ռայսյան, չնայած պետք է նշեմ, որ դեպատի ձևաչափը այսպիսինն էր, եթե մասնակցային մյուս տեխնատուները պետք է իրար հարցեր ուղեիք, բայց քանի որ նրանք չկան, մենք անմիջապես անցնում ենք բնակիչների կողմից հնչեցված հարցերին, որոնք մեր ժողովրդները այս պահին հավաքել են, և պետք է ներկայացնենք ձեզ նախ առաջին հարցը, և անմիջապես տեսանյութով կարող եք դուք դիտել այստեղ։ Մինչև ընդունները նմակ վարան մի շապր ընտաստոր, լավ, կուկան, գնետուն դպտին, գսեն, որ աստեցային դվեք իսի մարդուն ինի մարդուն, բայց մարդուն չեն թոնոր, մարդ իրա գիտցածով ինչ որ ուզենա, այդպես ծայնը դա, անպայման բիլի խնդրեն, մարդ մետ ծեգեն, այդպեսի բաները ուգնեն, մարդերի տահաջ էլի մարդու համար, թողնեն, ասնի աժանավ մարդը, որը գյուղին ասեք է, ժողորդին ասեք է, աբահովեք է, մի քիչ քուկաղ նդնիկ է, խոսիկ է ժողորդի հետ, թե չէ, ընդրվան, դեսնից մեկ է մյուս ընդրությունը, դարձ արսին։ Վարելիքի բանը ես մեր օգնությունը, իբր թե օգնություն կուտան, հա, միջև 200 խորանարդ մետր, շոչի գտ միացածելի, 201 եղավ, դու դիտաս արդեն։ Տվող մարդը գսի, որ 200 խորանարդ մետրի գին գուտամ ես, մնացած ավել գծախսիս, դու ծախսի, աղբեր ջան։ Չես ուրեմն 200-ով բավարարվի, ոչ թե ինչ-որ աուկցիոնի տարածելին 201 եղավ դու դիտաս արդեն, իմի ինչ ամեն օր վազելով երթանք շոչիկին աշենք, որ կամարենք։ Լսեցիք արդեն խնդրի մասենք, խնդրել, կարող եք մեկնաբանել։ Ուրեմն ես
դեպուտատ ֆունկցիայի մասին ստատուսը։ Ես շարունակ 30 տարի պայքարել եմ, որ դեպուտատը, այսինքն իր ժողովրդի ես փոխանեմ։ Իր ժողովրդը ինքն ծառացած խնդիրներով ունի, ինքը պիտի հասնի կենտրոն օրենքների ընդունման միջոցով, օրենքների վերահսկողությունը կատարելու միջոցով, այդ բոլորը իրավական պետության մեջ պետք է լուծվի։ Մեր մոտ ցավոք սերնի դարել է ոնց։ Դեպուտատին դրել են Բարաբի տեղ, գյուղը ճանապարհը սարքելու, դպրոցը վերանորոգելու կամ սարյան կատա, այսինքն այդ ընդրակաշակերի մասին է խոսք։ Ես ձեզ ասեմ, դրանք բոլորը պետք է լինի տեղական ինքնակառավարման մարմինը։ Դեպուտատին ֆունկցիայի մեջ դա չի մնում։ Դրա համար մեր ժողովուրդը առաջին է մարդուն շատ հարգելու ու ճիշտ հարցերից, որ 4 տարի մեկ ձերիք տալիս ու այդ մարդուն կոնտրոլ տակ չի տանում, թե ինչով է զբաղված, ինչ հարցերով ինքը զբաղված, բացի իր ընտանեկան կամ բիզնեսի հարցերով, ինչ հարցեր են։ Մեր բնակչությունը բազմաթիվ ուրիշ հարցեր ունի, ոչ թե միայն այս բարելիքը, որ անարդարին բաժանում կամ գազը կամ այն մանր հարցերն են, որ դրանք ուղղակի կարգավոր են նրանց, որ այսինքն հայտարարել են, որ այդ գործը պետք է անեն, բայց հարուրատել պատճառ են դա, որ ոնց անեն չանեն։ Եթե ոչ թե օրենքի ոչ կատարելաձևված ձևն է, այլ միջոց են դա օրենքը, այսինքն այդ խոստումները կամ իրաց կողքից, որ ասում են, որ ժողովրդի օգտություն, որ հասարակին չհասնի։ Իսկ դեպուտատի ֆունկցիայի մասին ես ձեզ ասեմ, մենք այս 20,000 2020 թիվերն են, հիմի մեզ համար ավելի առաջական է ունենալ այն դեպուտատները, այն կորպուսը, որ իրոք այս պայթունը դժվար, շատ վտանգավոր սիտուացիայում պետք է կանգնի մեր ժողովրդի, մեր բնակչության, մեր տեսակի, մեր կրոնի լեզվի կողմը։ Այլ ձև, մենք ասենք, մենք ապացելու ձևեր չունենք, ես չեմ տեսնում դրա պետքությունը։ Մենք միշտ տերել ենք Վրաստանի ամբողջականության կողքը։ Ջավախքի հայությունը երբեք չի պրոբլեմ ստեղծել Վրաստանի պետականության համար։ Իսկ մարդիկ, որ խառնում են պետականությունն ու գործող իշխանությունը, այսինքն եթե դու ոչ իշխանական տեխնազու ես, ինքը ասում է պետության դեմ է, իրանք շատ սխալվում են։ Ես բազմաթիվ օրինակներ ունեմ, որ հենց իշխանական տեխնազուները, այսինքն այդ տեխնազուները անգամ ոչ թե միայն իշխանական, այլ որոնք անգամ մեր հատուկ ծառայությունների կողմից են տեխնազությունները մշակում, նշանակում, ու ժողովրդին իրանց ադմինիստրատիվ ռեսուրսով, իրանց կաշառքով, իրանց սպառնալիքներով, իրանց վախով, սարսափով ուզում են այդ մարդիկ կանցնել, որ ոչ մի հարց ջավախքում չշոշափվի։ Ընդհանրապես ես դրա համար եմ ասում, պետության, այ դրանք են պետության հիմքերը քանդում, այ որոնք որ հիմա միտով իշխանական կողմի դաբոն ստացել են։ Բացատրեմ ինչի, մեր ռեգիոնը այս երկաթգիծը կառուցելուց առաջ, իսկ միատեր հիշեցնեմ, երկաթգիծը առաջի դեմը ես եմ եղել, որ այս ձևով կառուցվի, որը միացնում է միայն Ադրբաջանը Նախիջևան Թուրքիայի, որ հիմա այս դժվարին պահին ոչ թե զենքի մատակարարման մեջ են, այլ անգամ ինքը վտանգ է ներկայացնում։ Ու միատեր հիշեցնեմ, ոչ մի տեղի բնակիչ շինարական փուլի ժամանակ չի աշխատի, ոչ էլ շարգոզման փուլի ժամանակ։ Այդ դրա համար ամենակարևոր բանն է, դեպուտատը պետք է խտացած մեր ժողովրդի ամենացավալի ու սպասելի, այսինքն հերանակարային իր ձեր պետք է տանի տեղ հասնի ու իրականացնի։ Եթե դեպուտատին ժողովրդը ընդունում է, որ բերք հավաքի պես ոնց որ կարտոշկան են հավաքում կամ իսկին են բանջարել, դեպուտատը մեր գյուղի համար ինչ պիտի անի, ձեր գյուղի համար այդ նշանակած տեղական ինքնակառավարման մարմինները, որը նշանակել է հատուկ ծառայությունների կողմից, հատուկ ծառայությունները միանգամ էլ կերպել են, եթե ոչ թե մեր Վրաստանի պետության կամ իշխանության շահերն ու պաշտպանում, այդ թուրք ադրբաջանական լոբիի ու իրանց ֆինանսավորող կարուսն են, որը պիտի անպայման այդ վիճակը ստեղծի, որ դժգոհություն ունի, անհավասարություն ունի, անարդարություն ունի, որ ժողովուրդը թողնի գնաստեղից, իսկ պարզ ասեմ, եթե իրանք ծրագրերի մեջ են, այդ յայլաների հարցով, այդ բյուջետի ոչ ճիշտ ու արդար բաշխելու հարցով, այս մեր
Անտանելի ճանապարհների վիճակը, ջրի խնդիրը, 21-րդ դարում որ ջրի խնդիրը բնակցությունն է։ Ու ես էլ չեմ անդրադառնում իմիգրացիոն հարցերը, պասպորտները, որը ընդհանրապես այս հատուկ ծառայությունները իրենց զենք են դարձրել մեր ժողովրդին, ըմբոստ մարդկանց, որ իրոք ոչ օրինական քայլերի դեմ բողոքումը դրանց կամ ներս չթողնեն, կամ դուրս հանեն։ Կամ այս մեմունությունները հիմա որ սկսել են բանալել անդրադառնալ դեմ, դուք գիտեք չկա, էսի բանի, ես առաջինը մի անգամ եմ հիշեցնում, 15 տարի էս պայքարել եմ, հետևողական եմ պայքարել, կուսակցության անունները կապ չունի, ես միշտ աշխատել եմ, որ այն կուսակցությանը հետ աշխատել եմ, որը մի քիչ անկաշկատ է, անկախ է, այսինքն իր ներքին ու դրսի քաղաքականության վրա ոչ մի սպոնսոր կամ հատուկ ծառայություն չի կարող ազդել, ես չգիտեմ ոնց է հաջողվել, բայց ես ամեն անգամ մի բանով եմ ուրախ, որ ինձ առաջին ես ինչ կազմունքներ չեմ փոխի մոտեցում ես այդ հարցերի լուսման, երկրորդը անկաշկանդ եմ, ինձ ոչ ոք չի կարող, այն օրինակ բերեմ ես սրվա ես ձեր միջոցառմանը, որ չեկան դեպատը, դեպատներին ինձ ոչ ոք չի կարող, ես չեմ թույլտա, որ քաղաքական գործիչին դեմ թեմթացում, մեկը խորհուրդ չտա, որ չգնա կամ այն հարցերը չբարձրացվի կամ չեն ճիսվի, այն չեն եկել, դուք այն ժողովրդի դեմ այ հասնում են մեկը նինոս մինդացի այդ ծանոթով երկուսը իրեքը նախարքրած, կան այդ բնակցությանից խոսի, հարցերը դու պատասխանել, ինչ հարցեր դու, այդ հարցերի համար եք դու դեպուտատ ընտրվում, իսկ դրում արդեն որ, դու ընտրվում եք դեպուտատ, այդ հարցերը չպատասխանեք, ոչ էլ լուծվի, ես օրինակ ընտրության եմ մասնակցում դրա համար, հարցերի լուծում տան, ու միասին լուծում տանք մեր ժողովրդի, իշար մեր ժողովրդի, այդ դրա համար եմ մասնակցում։ Հիմա լսենք հաջորդ հարցը բնակչի կողմից։ Որ որոքում չէ, որոքման ջուր չկա, որ մարդ արդեր մեշագեն, լուծին որոքման ջերին համար, որ որոքման ջուր ունի, համարյա ընդհանրապես չկա, օգնեն, որ բերին կա, շելանք է, բանի առնի, առանց որոքման շատ վատ է բերքը, որոքում չկա, վանձրև չկա, սյո, բանմը չկա։ Այսինքն որոքման ջրի հարցը։ Այո, բնակիչը բարձրացնում է որոքման ջրի խնդիրը, որ չկա որոքման ջրի։ Այո, ես չեմ ուզում կարգավել, էլի։ Ես ասում եմ, խոսքին ձեր բյուջետը, խոսքին X բյուջետ ունի, մինուս մինը, նույն արդյունքը բավականին բարձրանալ է։ Ես մինչև հիմա դուք թափանցիք ձեր բնակչությունը, չգիտեք ձեր բյուջետը որտեղ է ծախսվում, ո՞նց է բաշխում։ Քանի որ այդ տեղական ինքնակառավարման մարմինի դեպուտատները ուղղակի բանախի գլխովպես տարածում են ցուցակով կենդրվի կամ մաժորիտար կենդրվի իրանց համար, այստեղ հարցը ի՞նչն է, հլը միանգամ թող դնեն ուղիղ հետև, ի՞նչ է, ուղիղ հետև դնեն, դե նա այն հունվարի 22-ին ֆիքսված օր է Վրաստան, նինոս մինդայի բյուջետը ու կարիքները, ի՞նչ նա պատարգով, ի՞նչ առաջնահերթությանը, ինչու համար ծախսել, հլը միանգամ դուք այդ ժողովրդը գիտնանդը, ու որ դեպուտատները դերը մաժորիտարը ստեղալ դուրից կամ կուսակցրացան ուրանց, այդ մարդիկ իրաց են աշվել, ոչ թե հատուկ ծառայությունը, որը ուղղակի ցուցակերպ գերում է, որ 60% էս մի աղայի ասֆալտի համար, մյուսը բանի համար, ես այդ եմ ասում, ոչ ես այդ ջրի, որոքման ջրի խմել, ամոթ է 21-րդ դարը, որովա կեսը ջուր չկա, խմելու ջուր չկա։ Պարոն Ռայսյան, այս պահին ունենք հեռախոսազանգ բնակիչների կողմից, երևի թե ունեն հարցեր, այս պահին լսում ենք։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարի Ասկատիչյան։ Լսում ենք, նախ ներկայացեք։ Թույլ տվեք չներկայանալ։ Ինչպես կուզեք։ Իհարկե։ Մի հարց ունեմ, եթե կարելի է հարկարժան պատգամավորին։ Իմ հարցը հետևյալն է։ Հարգելի պատգամավոր, եթե օրենքով նախատեսված էր, որ գյուղացին իր օգտագործածողի համար պանդեմիայի պատճառով պետք է ինչ-որ X-ը չափի գումար ստանալ բաուչերի տեսքով, բայց այդ աշխատությունից ոչ բոլոր գյուղացիքն են օգտվել, ինչ-որ համապատասխան փաստաթղթեր չունենալու պատճառով, համապատասխան փաստաթղթերի համար մեզ պետք է մեզ ժամանակակից գործելա, իսկ գյուղացու համար ժամանակը ամառային օրերին ռոպեն անգամ հաշված է, դել հաշված օրերն ու ամիսները, եթե կարելի է խնդրում եմ
ասացեք, դա չես կարելի ինչ-որ ձև կազմակերպել, որ բիզի բոլորը օգտվեին այդ արդողությունից։ Շնորհակալություն լսելու համար, եթե ինչ-որ տեղ սխալներ կան, գներեք։ Հաստիս ընդարձակալու համար էլ շնորհակալություն եմ հայտնում։ Շնորհակալություն, այս պահին հեռախոսազանգը կդադարեցնենք և պատգամավորության թեկնածուն կպատասխանի ձեր հարցերին։ Իսկ հարգելի զանգահարողը հարցը տվողը, ինքը շատ ճիշտ հարց է դրված։ Այ ինքը իր հարցի մեջ իր պատասխանի ձրույթները արդեն ներառեց։ Այսինքն հնարավոր չէ այդ օգնությունը կամ այդ հողի մշակման կամ օգնություն են բաժանում այս հողի, որ բոլորին մեն։ Խնդրին այն է, որ ես էլ եմ ուզում մի անգամ էլ կրկնել, կապեմ էսին, որ երկու անգամ չասեմ այդ պասպորտների սիստեմը, տեղական ինքնակառավարման մարմինները դրնազարդվել են հատուկ ծառայությունների կողմից։ Այդ մոդելը, որ պիտի ազգային փոքրամասնությունների ապրող տարածքը ղեկավարվեն հատուկ ծառայությունով, որոնք ոչ տեսանելի են, ոչ հաշվետու են, ոչ կանտրոլ տալ ընդհանրապես թափանցիկ չէ, այսինքն իրանք իրանց պայնեցելով, իրանք պետք է ամեն հիմա ընդունություն է, չէ՞, ուրեմն այդ պրավա տալը, ուսնողները ազատելը, պասպորտին տեղափոխելը, այդ գազի բանը նվիրությունը տալը, հողի գինը կամ ռեգիստրացիան, այդ դրանք բոլորը կառնված է ընդրության հետ։ Այսինքն հատուկ ծառայությունները գիտեմ մոտավորապես իրենց պոտենցիալ կոմունալիստներ կամ ով է թույլ, այսինքն իրա կամքի դեմ կարա քվեարկի, դրանց են միայն տալիս։ Այս գինը, որ հարցումը, անգամ են առաջի հարցը, որ պասպորտների հարց, այդ հարցերը չի լուծվի, քանի այս սրանց սիստեմը կառավարումը չփոխվի։ Օրենքի մեջ գրած է, Վրաստանում, եթե մարդը ծնվել է կամ իր ընտանիքից անդամ, ուղիղ անդամներ, ծնողները, կինն է, երեխեքն է, ախպերն է, քուրն է, ծնվել է Վրաստան, առանց որևէ մի բանի իր դիմում տալուց հետո ավտոմատպես տեսնանա վրացական քաղաքացիություն։ Մեր մոտ դրած է, անպայման հարցազրույց պիտի անցնի, վրաց լեզվի քննություն պիտի տա, վրաց պատմության քննություն պիտի տա, դրանք արհեստական բաներ է, որ այդ կառույցը, որ հանցավոր կառույց է, այս մեր հատուկ ծառայությունները, որ այս օրերին դժվար են օրերին, դուք տեսաք, որ իրանց ուղղորդան իրանք են ուղղորդում, ոչ թե մեր ջերմության կամ ժողովրդի ճիշտ դժգոհությունը կամ էներգիան, իրանք ամեն ինչ անում են, որ էդի նվազացնեն ու ընտրության ուղիով տանեն, որտե այս արդյունքը վերջի արդյունքն ինչ է, որ Ղարաբաղում անհավասար պայքարականով 100 միլիոնանոց թուրք ադրբաջանականով պետությունների մեկ էլ միակ փոքր քրիստոնյա Հայաստանի դեմ, փոքր Արցախի դեմ, որը փառք ասում կան իրանք հաջողություններ չունեն ու չեն էլ կարող ունենա, բայց այս կենցաղային հարցերը, այդ հողի մասին, գրանցման, պասպորտի, դուք հասկացեք, հարգելի ժողովուրդ, այդ կառույցը դրա համար եղած, որ հիասթափությունը չափից ավել է, անարդարությունը ունի, անհերանակարությունը մարդը տեսնի, իշկապ մարդը թույլ եղավ, այդքան իր ձենը համխոցել է, այսինքն իր դեմքը, իր ապրած, իր պետք ինքը հերանակար իրան չի տենում, դրա համար ձենը կամ պիտի կամ չկենա քաղաքացին կամ տա իշխանավորները, ու այդ հարցերը այդ վիճակով չի լուծում, ես ձեր պարզ ասեմ, դրա այս լուծումը, եթե ես իշխանական ստրուկտուրան չփոխվի, այդ կառույցը, որը անօրինք է, որը միայն դրած այս երկաթգեծի հսկողության մեկ էլ անարդարությունը ծայրահեղ ուժեղացնի, որ ժողովուրդը դժգոհության պատճառով թողնի տարածքները կամ իր բնակավայրը թողնի գնա։ Պարոն Վասյան, այս պահին ևս մեկ հեռախոսազանգ ունենք և կոչ եմ անում բոլոր բնակիչներին, ովքեր ունեն հարցեր, կարող են զանգահարել մեր հեռախոս համարին և հղել հարցերը։ Այս պահին լսում ենք ևս մեկ բնակչի, ալո, բարև ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Լսում ենք։ Արկադիյան, նախորոք շնորհակալություն իմ զանգը ընդունելու համար, քանի որ ես ձեր մշտական ունգնդիրն եմ, ճիշտ հետևում եմ ձեր ծրագրերին և իմացա ու շատ զարմացա, իմիջիայլոց կասկած ունեի, որ նրանք բոլորը կմասնակցեն այսօրվա ձեր կազմակերպած դեպատին, և իմ կասկածներս փարատվեցին, ես շատ զղջում եմ դրա համար, որովհետև մի քանի պատգամավորների ես հարցեր ունեի հղելու, ցավոք չեմ կարող, բայց այսօր նորից բարև ձեզ, պարոն Ռայիսյան, անցած անգամ ես ձեզ լսեցի և շատ հիացած եմ, թե ձեր
խոսակցականով, թե ձեր հարցերին պատասխանելով, ես քաղաքականությունից շատ հեռու եմ, բայց միևնույն է, հետևում եմ գործընթացին ամբողջականությամբ։ Ու հարցս այսպիսին է. Դուք ասում եք, ժողովուրդը իմանա, թե ոնց է բաշխվում մեր պետական այս գումարները, տեղական ինքնակառավարման այդ բյուջեն ոնց է բաշխվում։ Եթե ժողովուրդը իմանա, սոցիալապես անձը, կգնա, կպահանջի, որ իրեն որոշակի օգնություն հատկացնեն, եւ մեր կառավարման մարմինները չեն կարող իրենց ծանոթ բարեկամների այդ վարված տների համար 10,000, 15,000 լարի գումար վճարել, որոնք աշխատունակ մարդիկ են եւ կարող են շատ հեշտ ու հանգիստ իրենք իրենց վարված տան վերականգնումը նորից իրականացնել, կամ մեկի կտուրը փչացել է տարիների ընթացքում, կարգտահարությունից հետո գնում է ծանոթ բարեկամի միջոցով 4-5,000 լարի գումար է կորզում պետությունից, իսկ ես որը ապրում եմ պետության կողմից հատկացված շենքում, ծայրամասային տարածք է, միգուցե եւ իմանաք, այս փոքր խանչալի մեծ խանչալի ճանապարհի վրա գտնվող վերջին շենքն է, երկու հարկանի պետական շենք է։ Ես ունեմ տեսողական մեծ խնդիր, որը կարող է մետր-մետրի վրա անգամ չտեսնի։ 3 անչափահաս երեխա, մեծ երեխաս 6, փոքրը 5, այն ամենափոքրը 2 տարեկան։ Խնդրեցի 4-500 լարի, որպեսզի պարիսը վերանորոգվի, ագրարդենյա լինի, երեխաները կարողանան ամառը հանգիստ խաղան Հայաթում։ Նրանք ինձ մերժեցին։ Գումար չկա, մենք ի վիճակի չենք, շենքը ձեր անունով չի, շենքն իմ անունով չի, ես ծնվել մեծացել եմ այս պետությունում, իմ երեխաները ծնվել են այստեղ, ես մեղավոր չեմ, որ Աստծո կողմից այս թավը ինձ բաժին է հասել, անգամ 25-30 սոթ հող չենք անելու, որ բարեկամներս օգնեն, ցանենք, երեխաներից պահեն, պետություն տված 300 լարիով, ո՞նց կարող եմ, պարոն Ռայսյան, ես 3 երեխա պահեմ, կոմունալներ վճարեմ, սնունդի հագուստի հարց լուծեմ, մեկին տալիս են 40-50 հեկտար իրենց ծանոթներին, որը ցանում է, մշակում է, քաղում է, տուք է անում 10-15 լարիով վաճառում է, միլիոններ է վաստակում, ես գնում եմ իմ ընտրյալի մոտ, ասում եմ ինձ ընդունի, ես հարց ունեմ տալու, նա իր աշխատողին, իր օգնականին ճանապարհ է դնում, ասում է գնա ասա թող օնլայն, եթե ես գումար ունենամ, մի հատ մեծ էկրանով տելևիզոր կվերցնեմ, որ ես էլ կարողանամ ինչ որ բան տեսնել, երեխաներս են, անգամ հեռուստացույցի խնդիր ունենք մենք այսօր տանը, ես ո՞նց էի ստեղծելու օնլայն համակարգ, եւ եթե հետո ես ունենայի, ինքը ինձ լավ, շատ լավ ճանաչում եմ, մեր քաղաքապետը Տիգին Մոսոյանը, ոչ բարով, որ այդտեղ նստած է, այդ աթոռը մենք չենք տվել իրեն նստելու, որ այդ աթոռը թափուր չմնա, նա պետք է մեր հարցերը լուծի, ինքը լավ գիտի, որ ես տեսողության խնդիր ունեմ, եթե ես օնլայն համակարգներ ունենայի, ո՞նց է իր հետ կապ հաստատելու, գոնե այդ թացը չորից չջոգեն, կամ ինչքան բարեկամ հարազատ ունեն, սոցիալապես անապահով գրել են, ու եսիմ ինչ են անում, ասում են գնացեք սաղը իրար հավասար գումարը ստացեք, այդպես ո՞նց է ալնում, իրեն երեխա ունեցողը առողջ ծնող են, զույգ ծնող, չեն աշխատում, տանն են նստած, երեխաներին են պահում տան տված, այդ պետության տված գումարով, իսկ ես էլ բոլորովին չեմ կարող աշխատել, ու շատ ցավում եմ դրա համար, նրանք էլ ինձ հավասար 300 լարի գումար են ստանում, մի աչքս բացարձակ հիմա չի տեսնում, անգամ մուտն ու լույսը չի ջոգում, այդ նրանից է, որ ես պետության կողմից ստացած անգամ իմ թոշակը երեխաներից վրա եմ ծախսում, որ հոգսերը մի փոքր թեթևացնեն, շնորհակալ, թե գոնե այդ մեկը մյուսից պետք է ճոգել, որ ասենք ես չեմ ասում թող ոչ ոք չնեղանա իմ ասածից, ես չեմ ասում նրանց թող օգնություն չտան, նրանք իրանց փոխարեն են ստանում, ուղղակի տարբերություն դնեն, շնորհակալություն ձեզ, խնդրում եմ նշեք ձեր անունը, որպեսզի մեր բա Ադելինա Եսոյան, ես ծնվել եմ փոքր խանչալիում, տեղափոխվել ենք Նինոց Մինդա, արդեն 25 տարի է ապրում ենք այստեղ, արդեն 5 տարի էլ է, որ ապրում եմ այս շենքում, շատ շնորհակալ եմ այդ կողմով պարոն Մկոյանին, որ թույլ տվեց ինձ այստեղ ապրելու, թող իմ ձայնը հասնի նրան, իմ օրտնանքը նմանապես ինձ բոլոր օգնողներին, չեմ հիշում ազգանունը, պարոն Վասոյին, որը վրացի է, շատ շնորհակալ եմ, որ լուծեց
մեկ շաբաթվա ընթացքում լույսի հարցը, ինչը չէին կարող լուծել ըստ իրենց մեր տեղական կառավարման մարմինները, իբրև ռեստրիչի նստածի մանունով ինձ լույս չի հասնում, չգիտեմ թե հետո ոնց եղավ, որ այդ վրացի պաշտոնյան կարողացավ լուծել այդ հարցը, նաև շնորհակալություն եմ հայտնում Քրիստովիչին, որը գազի հարցը նույնպես լուծեց, պարոն Գորոյանին, որը թույլ տվեց ջուր ունենալու հարցում, ու ապրում եմ 5 տարի այստեղ, ու շատ եմ վախենում մի բանից, որովհետև պետությունից տված շատ մեծ գումար, որը ինձ է հասել, ասենք ամսական, պապայիս օգնությամբ, ախպերներիս օգնությամբ, մենք էս տան վրա այնքան գործ ենք արել, չափ սահման չկա, կարելի էր այդ գումարով մի նոր տուն առնել։ Հիմա չգիտեմ, էս էլ է օդից կախված, ինչ է լինելու, եթե ընտրություններից հետո փոխվի իշխանությունը, արդյոք ես կմնամ այստեղ, ինչ է լինելու իմ վիճակը և իմ երեք երեխաների վիճակը։ Ես չգիտեմ, այդ հարցն էլ է ինձ շատ չափազանց մեծ հոգս իմ համար։ Շնորհակալություն հարցը լսելու, ուշադրություն դարձնելու համար և կխնդրեի, եթե հնարավոր է որոշակի պատասխան իմ հարցին։ Նախորդ շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ, Ադելինա, հարցի համար, այս պահին կփորձի պատգամավորության տեխնացու Մելիք Ղայսյանը պատասխանել ձեր այս խնդրին, հարցին։ Հարգելի Ադելինա, ու ոչ միայն դու, բոլորի համար մի անգամ էլ ասեմ, ըն տեղական ինքնակառավարման մարմինները եղել են դրա համար, որ տեղի ժողովրդի բնակչության հոգսերը հոգան։ Այսինքն, դուք գիտեք, որ ձեր բյուջետից ինչ գումար են, այսինքն մոտ 200,000 լարը տեղափոխում Աղաղցիխեի դրամատիկական թատրոնին, մոտ այդքանի համաչափ գումար Վրաստանի ռեգբիի հավաքականին, գրուզ ցիրկին, այդ մարդիկ կամ ոչ թե հեմուն գրագիտ են կամ իրանց գործառույթեր չգիրեն չէ, այդ փողը պետությունը տվել է, որ Նինոս Մինդայի մունիցիպալիտետի այդ ծախսերը, այսքան խնդիրները լուծում, այս մարդիկ տալիս են բանի ֆոնդ, գուբերնատորի ֆոնդի օգնություն, այսինքն այդ հարցերը գուբերնատորի ֆոնդի, Ջավախիթի դրամատիկական նախաձեռնությամբ գտնվող թատրոնի, ռեգբիի հավաքականի Վրաստանի, դրանք կարելի է տալ, եթե մենք ապրենք Շվեյցարիայում բյուջետը միլիարդներ, այսինքն ոչ մի ծախս ու հոգս չունենայինք, ջուրը տեղերներ, որոգման ջուրը, տանիքները, փողոցները, ամեն ինչ բարեկարգված, անօթևան մարդկանց հարցերը լուծված են, քո ձեր նման իրեք երեխա ունեցող ու առողջության հետ խնդիրներ ունեցող մարդկանց, ոչ թե վերանդային կամ օնլայն կապնվեին խորհուրդներ են տալիս, այդ մարդիկ ընտրվել են դրա համար, որ ես օրենքի եմ ձեզ ասում, որ ձեզ հետ ուղղակի կապ պահելով օնլայն ռեժիմով ձեր հարցերը լուծել։ Ցավոք սերներ, պատկերն ուրիշ է, մինչև դրանց նշանակող իրանց հովանավոր հատուկ ծառայությունները, որոնք այդ բյուջետի էլ տերն են, այդ յայլաների էլ տերն են, այս անօրինական էս իմիգրացիոն հարցերի էլ, այդ կարիերները անօրինական, այդ անորակ ասֆալտը կամ այդ բարդուրները, որ այս մեր ընդրված, չընդրված, ոչ լեգիտիմ մարդիկ իրանց աֆիլիերով ընի ֆիրմաներով բյուջետի փողերը մերսում են, մինչև այդ վիճակը լինի, դուք ոչ մի բան չեք ստանա։ Ես դրա համար եմ ձեզ ասում, ինքնագիտակցությունը պիտի մեր ժողովրդի բարձրանա, որ ընտրության միջոցով ինքնադրեի մարդկանց, ում կարա ինքը հերաքետ կա, որտեղ հատուկ ծառայությունների ժողած մարդիկ, որ իրանց են հաշվետու, այլ ժողովրդի պետք է հաշվետու լինի, կարևոր խնդիրն է սա։ Ես 15 տարի այդ խնդիրների մասին բարձրաձայնում եմ, ուզում եմ տարի-տարի երևի մի քանի տոկոսով դեպի աշխարհն էլ զարգանում, բայց տեսանելի հաջողություն չեմ գրանցի, ինչի՞, կարող գիտեմ, որ դա շատ բազմաչարչարով շատ երկարատև գործներություն է, մարդ կարող հատուկ ծառայություն կարուսներ են, հատուկ պետություններ, հատուկ բյուջետներ, մեծ փողեր են ծախսում մեր ժողովուրդը Վրաստանով ապրելու, ոչ թե հավասար քաղաքացի չեն լինի, այլ չօգտվի անգամ ծայրահեղձից, մենք ապրում ենք բարձրաստիճան լեռնային գոտի, որ մենք չհասկանանք, այսինքն կարճ ասել, մենք պիտի չհասկանանք, որ ինքնակառավարում մեզ համար, մենք պիտի մասնակից չլինենք, մենք պիտի միայն մասնակից լինենք ձեր տալու ժամանակ, մյուսը, որ լեգիտիմացնեն այդ իրանց թալանը, անօրինականությունը, մենք իրավունքի բարձրաձայնենք, այդ ամենամեծ խնդիրը, ես գիտեմ, որ այս ընտրություններով այդ հարցերը կլուծվի, քանի որ այդ ծրագիրը, որ Միացյալ Ազգային Կուսակցությունն է տվել,
որ ընդհանրապես հատուկ ծառայությունները պիտի վերանան մեր առօրյայից, ընդհանրապես ծառայությունը պիտի կփակվի։ Պոլիցիան պիտի ընդրովերնի շերիֆ, դատավորը պիտի ժողովրդի կողմից ընդրովերնի, բոլոր պետական ինստիտուտները պիտի հաշվի տու թափանցիկ լինեն մեր ժողովրդի ի նպաստ մեր բարելությանը, որ մեր առաջ զարգացման, եթե այդ հարցերը չլուծվի, դուք մեծ ընդդեմության հնարավորություն եք, դուք նայեցեք ցանկը, ցուցակը, ով է բան առաջադրվել, ինչի համար, ում կամքով են առաջադրվել, անգամ այսօրվա այս մեր հետ, այսօրվա մեր հանդիպումը եթե այն դրա մասին է խոսում, որ ես նստած որտեղ փորձում եմ պատասխանել ձեր հարցերին, ես ուզում եմ ձեզ հետ միասին լուծում գտնել, դրան ուզում եմ բացատրել, որ ամենաթանկմանը քաղաքացու, դա ձայնն է, եթե ինքը ձայն է, կամ իրան սպառնում են, կամ գնում են, կամ վաճառելու է հանել, կամ ինքը ինչ-որ անհետ պատճառներով նեղացած, կամ մեկից նեղացել է, ես ընդհանրապես ընդդեմության չեմ գնում, դա պիտի ամեն ինչը մարդ գիտակից մարդ հասկանա, որ իրա 4 տարվա առօրյան դեմի ապակա 4 տարի, այդ իրա ձայնից է կախված, միշտ գնալով այս մարդիկ որոշակի կլաններ իրանց իշխանությունը, ես հասկանում եմ, որ դժվար է իշխանություն տալ գնալու, բայց դուք պիտի հասկանաք, որ եթե դուք չեք ուզում իշխանությունը տալ, ու իշխանությունը շուտ-շուտ չի վերանորոգվում, այսինքն չի փոխվում, դեմոկրատիան իհարկե չի զարգանում, մեզ ես դաժե ես մի քանի օր առաջ Թիֆլիսում հասարակ մարդկանց հետ էի խոսում, ասում էին, դուք ինչի եք հայերը միշտ իշխանությանը ձեն տալիս, դուք դիտավորյալ մեր Վրաստանի զարգացման ապագան խոչընդ դտում եք, մարդիկ թող եք քնորը, միայն ասում է իշխանության հենարան, ասում է այլ ազգերն են, հայությունը կամ Ադրբաջանը, չնայած Ադրբաջանը ավելի հիմա իրանց գիտակից են պահում ընտրության հարցերով, մարմնելու գարդաման, իրանց իհարկե պարզ է, որ ջավախքում այդ իրանց ոչ ակտիվ, այսպես թույլ, շատ անտարբեր բանը վերաբերմունքը ընտրությանը, իհարկե այդ հատուկ ծառայությունները, որը ոչ մի հաշվետվություն չունի ժողովրդը, իրանց ձեռնատուին, իհարկե պետք է ամեն ինչ անցնի հանգիստ, այսինքն իրանց ոչ օրինական գործունեությունը այս ընտրությունների միջոցով իրանք պետք է լեգիտիմացնեն, որ ժողովուրդը ընդհանրապես ուրիշ կորցնի, ասենք ոնց ձերանին մեկ է դրանց չի կարաբրցնի, իսկ հիմա այդ միանգամայն կրկնում, եթե ներ միայն կոռուպցիոն հարցեր, այսինքն այդ յայլաների կամ բյուջետի սխալ բաշխման կամ ես կարերների կամ ընդհանրապես մեր իրավունքը, այստեղ ավելի լուրջ խնդիր կա, այստեղ խնդիր կա, որ այս առաջի բաներն են, մեսիջներն են սկսվել, մենք մեր շատ մեծ վատ ապագայի դեմ ենք կանգնած, մենք պիտի եթե մեր ինքնագիտակցությունը քիչ են ու չհասկանանք, մենք շատ խոցելի կլինենք ու կվենասենք մեր ընդհանրապես մեր տարածքին, ընդհանրապես մեր Վրաստանին, մեր պետության ու ընդհանրապես մեր Հայաստանին, որպես մեր հինարին։ Շնորհակալություն, պարոն Ռայսյան, ես հիշեցնեմ մեր հետևորդներին, որ մեզ հյուրընկալվել էր դեպատի ձևաչափով, չնայած բոլոր պատգամավորներին էինք հրավիրել մեկ, սակայն ինչ-ինչ պատճառներով նրանք չցանկացան մասնակցել դեպատին, և ազգային շարժում կուսակցության ապարտակի Նինոս Մինդայի պատգամավորության թեկնածու Մելիք Ռայսյանն էր միայն մասնակցում դեպատին, իսկ ես հիշեցնեմ, որ դեպատը կազմակերպվել էր ընտրություններին ընդառաջ փոքրամասնությունների լեզվով լրատվամիջոցների քաղաքացիական տարածքին ընդլայնման աջակցելու Ինտերնյուսի և Ինտերնյուս Ջորջիայի հետ գործընկերությամբ նախագծի շրջանակներում։ Շնորհակալություն ձեզ, պարոն Ռայսյան։